սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Armenpress-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armenpress պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովն այսօր մարտի 22-ին ընտրական օրենսգրքի նախագծի քննարկման նպատակով կազմակերպում է խորհրդարանական լսումներ։ Մասնակիցները կներկայացնեն նախագծի խնդրահարույց դրույթներն, ինչպես նաև առաջարկներ դրանք շտկելու համար։ Մարտի 22-ը ջրի համաշխարհային օրն է։ Օրվա կապակցությամբ հայ ջրմուխ կոյուղին կազմակերպում է այդ դեպի աշտարակ քաղաք։ Այնտեղ ներկայացվելու է տարածաշրջանում նախադեպը ճանաչող կենտրոն, որտեղ սկադա համակարգի միջոցով հնարավորություն է տրվում հերա կառավարել ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգերը։ Այժմ կառավարման կենտրոնում կատարվում է մեխանիզմների, ջրամբարների, պոմպակայանների, ծախսված էլեկտրաէներգիայի, արտադրված եւ սպառված ջրի առցանց մոնիտորինգ։ Կենտրոնի գործնեության այլ մանրամասներ կներկայացնի հայ ջրմուխ կոյուղի ընկերության գլխավոր տնօրեն Պատրիկ Լորենը։ Ջրի թեմայի քննարկում նորվա ընթացքում կշարունակվի։ Այսօր կանցկացվի ջուրը կայուն զարգացման հիմքում թեմայով ազգային կոնֆերանս «Լինենք հոգատար Հայաստան» ջրի համաշխարհային օր 2016 սոցիալական բնապահպանական նախագծի շրջանակում։ Կփոխածուցվի 794 ուսանողների ուսման վարձը։ Այդ նպատակով Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպվում է փոխածուցման հավաստագրերի հանձնման արարողություն։ Ներկա կլինի վարչապետ Հովիկ Աբրահամյանը, ով հավաստագրեր կհանձնի մարտական դիրքերում ծառայություն անցած, իսկ այսօր բուհերում սովորող երիտասարդներին։ Ուսանողներին հավաստագրեր կհանձնի նաև ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Հայ եւ հույն ազգերի հազարամյա եղբայրական բարեկամություն խորագրով միջոցառում Երևանում, այն նվիրված է Հունաստանի անկախությանը։ Ողջույնի խոսքով հանդես կգան ազգային ժողովի նախագահի տեղակալ Էդուարդ Ճարմազանովը, Հայաստանում Հունաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Իոաննիս Տայիսը, պետական լեզվաբանական համալսարանի ռեկտոր Գայանե Գասպարյանը եւ այլք։ Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնում կթևածի Արցախի շունչը։ Նախ տեղի կունենա Արցախի բանահյուսությունը գրքի շնորհանդեսը, այնուհետև կհնչեն ժողովրդական երգեր, կցուցադրվի Արցախի այցեքարտերից մեկի ժենգյալով հացի պատրաստման գործընթացը ներկայացնող ֆիլմ։ Շնորհանդեսի զուգահեռ տեղի կունենա Արցախի դեկորատիվ կիրառական արվեստը խորագիրը կրող ցուցահանդեսի բացումը։ Կրթության գիտության նախարարության մշակույթի կենտրոնի ներքո գործող Կարին ավանդական երկի և պարի խումբն իր 15-ամյակին ընթառաջ հանդես կգա հաշվետու համերգով, որի ժամանակ կներկայացնի տարիների ընթացքում կատարած աշխատանքի արդյունքը։ Համերգին ներկա կլինեն մշակույթի և կրթության գիտության նախարարության ներկայացուցիչներ։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում։ Հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։